Ապրիլի 30-ին Նոր Նորքի համայնքապետը ուղիղ եթերում լրատվամիջոցների առկայությամբ բառի բուն իմաստով տասնյակից ավել մարդով հարձակվելով ծեծի է ենթարկել բլոգեր Արտուր Չախոյանին, եւ ինչից հետո է այս դեպքը տեղի ունեցել, երբ բլոգերը եւ ընդդիմադիր ավագանու անդամը բացահայտել են ըստ էության կոռուպցիոն սխեմա, որով Լիլիան Արմ ՍՊՀ-ն, որի տնօրենը Նարեկ Պողոսյանն է, որը քաղաքացիական պայմանագրի ցանկով ավագանու անդամ է, ստանում է քաղաքապետարանից մեկ անձի գնումներով միլիոնավոր դրամների բազմաթիվ պայմանագրեր ու այդ պայմանագրերից մեկով 300 միլիոն դրամի նախագծային արժեքով մանկապարտեզ պիտի կառուցեր Նոր Նորքում, որը պիտի շահագործման հանձնված լիներ 2024-ի սեպտեմբերին, բայց մարդիկ գնացել են, բացահայտել են 2025-ի ապրիլին, որ այդ մանկապարտեզը շատ հեռու է շահագործման հանձնելու վիճակի լինելուց։ Ու ինչ է սրան հաջորդել, հաջորդել է հայհոյանքը թաղապետի, հաջորդել է ակցիան եւ ծեծը, որը բոլորս տեսել ենք։ Հիմա ես ուզում եմ իմանալ, քանի որ ձեր կոալիցիոն գործընկերը արդեն իսկ այդ դրվագը անվանել է ինքնիշխանության համար մարտեր, ինքնիշխանության համար, ասում է, ծեծել են ինքնիշխանությունը պահելու համար Հայաստանի Հանրապետության։ Ես հիմա ուզում եմ այս երկու դրվագով կոռուպցիայի դեմ պայքարող Նիկոլ Փաշինյանի եւ բռնությանը դեմ եղող Նիկոլ Փաշինյանի կարծիքը իմանալ։ Ձեր համար կարծես թե նորմալ է, որ այս վիճակն է, ձեր թիմին պատկանող մարդուն է հանձնվում մեկ անձից գնումներով միլիոնավոր դրամների պայմանագրեր, տասնյակ ու հարյուրավոր միլիոնավոր դրամների, եւ երկրորդը, դուք էլ եք կարծում, որ ընդունելի է ծեծը, այսինքն ծեծել են Հայաստանի ինքնիշխանության համար բլոգերին, ով բացահայտել է կոռուպցիոն սխեման։ Հարցին կպատասխանի Հայաստանի Հանրապետության վարչապետը։ Շնորհակալ եմ տիկին Վարդանյան հարցի համար։ Նախ մի ընդհանուր ֆոնային բան ասեմ, որպեսզի իմ հետագա պատասխանը տարընթերցումների տեղիք չտա։ Առաջինը, ես կարծում եմ, որ մենք որևէ ամբիոնից որևէ մեկի անմեղության կանխավարկածը խախտելու իրավունք չունենք։ Ես նկատի ունեմ, քանի որ դուք նշեցիք դրվագ, որը ես այդքան էլ չգիտեմ մանրամասն, վկայակոչելով կոռուպցիոն սխեմա եւ այլն եւ այլն, բայց ուզում եմ ասել հետեւյալը, որ կոռուպցիոն սխեմայի դուք նշեցիք մեր թիմից, ես կարող եմ ասել, որ կոռուպցիոն սխեմայի մեջ ներգրավված որևէ մարդ չի կարող լինել մեր թիմից։ Եթե նույնիսկ այսօր մեր թիմից է եւ հանկարծ պարզվի, որ ինքը կոռուպցիոն սխեմայի մեջ ներգրավված չի, այդ պահից ինքը կդադարի ներգրավված է, ներգրավված, եթե պարզվի, որ ներգրավված չէ, ինչ էի ասում, որ բոլորը, եթե պարզվի, որ կոռուպցիոն սխեմաների մեջ ներգրավված չէ, ինքը ինչպես եղել, այնպես էլ կշարունակի մնալ մեր թիմից, իսկ եթե պարզվի, որ կոռուպցիոն սխեմայի մեջ ներգրավված է, ինքը չի կարող լինել մեր թիմից։ Այսինքն հիմա դուք ինչ եք նկարագրում։ Նկարագրում եք մի սխեմա, որով որևէ մեկը կարող է յուրացնել պետական բյուջեի որևէ գումար, այդպիսի մարդը չի կարող իմ եւ մեր քաղաքական թիմից լինել, չի կարող ուղղակի։ Բացառվում է, որ այդպիսի մարդը լինի մեր քաղաքական թիմից, բայց ես էլի ասում եմ, ես սա չեմ ասում անձի մասին կոնկրետ, որովհետեւ ի վերջո կա անմեղ, ես չգիտեմ հանգամանքները, անկեղծ եմ ասում, բայց սա որպես սկզբունք, եկեք սա արձանագրենք, ինչ դեպք էլ վկայակոչեք, սա իմ ունիվերսալ պատասխանն է մնացած բոլոր դեպքերի մասին։ Երկրորդը, բռնությունը, որևէ բռնություն չի կարող ընդունելի լինել ինձ համար եւ մեզ համար, որովհետեւ դա նաեւ քաղաքացիական պայմանագիր կուսակցության հիմնարար փաստաթղթի եւ մեր գաղափարաբանության եւ գաղափարախոսության մաս է, եւ ես ուզում եմ սա հստակ արձանագրեմ, որ այս մասով էլ տարընթերցումներ չլինեն։ Մեզ համար կարող է լինել, էլի եմ ասում, որպեսզի էլի տարընթերցումներ չլինեն, օրենքով սահմանված դեպքեր կան եւ գուցե նաեւ դեպքեր կան ինքնապաշտպանության եւ այլն, օրենքով սահմանված ուժի կիրառման դեպքեր կան, այս դեպքերը ես նկատի չունենալով, ասում եմ, որ ընդհանուր առմամբ բռնությունը մեզ համար անընդունելի է եւ մենք կարծես շատ հստակ ենք այս հարցում եւ նման հարցերում։ Կոռուպցիան հո չտեսնված, չլսված, պոզով պոչով կենդանի չի։ Էն դեպքը աղմկահարույց, որը քննարկեց ամբողջ Հայաստանը, տեղի էր ունեցել այն բացահայտման հիման վրա, որը ես ձեզ ասեցի։ Ես պատկերացնում եմ, եթե ընդդիմադիր հայացքներ ունեցող որևէ մեկի մասին որևէ լուր հայտնվեր մամուլում, ձեր քննչականը, դատախազությունը ինչ արագությամբ կզբաղվեր դրանով։ Որքան ժամանակ է այս, որևէ գործ հարուցվել է, այսինքն կոռուպցիան էլ ոնց է ու մսխումը ոնց է լինում։ Ձեր համար ընդհանրապես տես տարօրինակ չի, որ ձեր ֆրակցիայի անդամը մեկ անձից գնումներով հարյուրավոր միլիոն դրամների պայմանագրեր է կնքում քաղաքապետարանի հետ, որտեղ փաստացի աշխատում է, եւ որի շինարարություն պայմանները չի բավարարում, որը բացահայտել են մարդիկ։ Երկրորդը, այդ որ ձեր համար բռնությունը ընդունելի չի, մենք դա ոնց պիտի տեսնենք։ Ոնց պիտի հասկանանք ընդունելի ա թե չէ։ Դատապարտել եք, աշխատում ա մինչև հիմա այդ մարդը, ավելին, ում որ բռնության է ենթարկել բոլորիս աչքի առաջ։ Իրա վրա ավելի ծանր հոդված ա դրվել քրեական ու ձերբակալվել տարվել ա ոստիկանություն, ու այն մարդը, ով որ բռնություն ա կիրառել, կարծում եմ, այստեղ տարընթերցում չկա։ Մինչև հիմա պաշտոնավարում ա, որևէ գործողություն չի ձեռնարկվել։ Այսինքն ոնց պիտի հասկանանք ձեր համար ընդունելի ա թե չէ։ Ձեր վարքով մենք հիմա հասկանում ենք ոչ թե որ ընդունելի չի, այլ որ խրախուսելի ա։ Էդ եք դուք ցույց տալիս։ Լսեք, որպեսզի հստակ լինի, ցանկացած մեկը, ով պետական բյուջեից կոռուպցիոն սխեմա է ձեռնարկում եւ փող է տանում, իմ անձնական թշնամին է, ցանկացած մեկը, ով ուզում է լինի, որպեսզի պարզ լինի։ Այդ մնացածը, լսեք, հերիք է ինձ քննիչի, դատախազի, օպերի, լիազոր, մի կողմից առավոտից իրիկու ասում եք սուպեր վարչապետական համակարգ է, հեռախոսը վերցրեց, էս արեց, այն արեց, այն։ Ես ասում եմ, ձեր ասած դեպքի մասին լսում եմ առաջին անգամ, որովհետև պատկերացրեք, ես ավելի կարևոր գործեր ունեմ։ Երկրում ստեղծված են ինստիտուցիոնալ համակարգեր, ինստիտուցիոնալ համակարգեր։ Գալիս են իրավապահ համակարգը, մենք օրենսդրական փոփոխություններ ենք արել, եւ այդ թվում քննչական կոմիտեն եւ հակակոռուպցիոն կոմիտեն գալիս է ազգային ժողովում, հաշվետվություն է տալիս։ Եթե որևէ մեկը կասի, որ վարչապետը ինձ ասել է, որ կոռուպցիայի դեմ չպայքարես, եւ ընդհակառակը, որևէ մեկը կասի, որ ես չեմ ասել բոլորին, որ ով որ կոռուպցիայով է զբաղվում, իմ անձնական թշնամին է, դուք հիմա եկել եք ինձ մեկ էլ ասում եք բանում, բա գիտես բանում սադում մասիվի, այն օրը անցնում էինք, 4 հոգի նստած էր, մեկը պպզաց, բա սենց ոնց կլինի։ Այ քեզ բան, դա ձեր զբաղվելու գործն է, պատգամավոր եք, զբաղվեք, ինստիտուտներ կան երկրում։ Ես ուզում եմ մի հատ ձեր դիրքոր, դուք ուզում եք երկիր ինստիտուցիոնալ ի վերջո ըլնի թե չլնի։ Երկրորդը, ես ասում եմ, դատապարտում եմ բռնությունը, դատապարտում եմ այդ կոնկրետ դեպքը, եւ մենք նաեւ մեր ինչքան տեղյակ եմ, Երևանի ավագան, Երևանի քաղաքապետանի մեր գործընկերները այդ խնդիրը նաեւ կոմունիկացրել են մեր կոալիցիոն գործընկերներին։ Ինձ համար տարբերություն չկա, ես սկզբունք եմ ասում։ Հիմա դուք ուզում եք, ինչ եք ուզում։ Ես թաղապետի հարցով չեմ զբաղվում, բայց թաղապետի հարցով պետք է զբաղվեն այն ինստիտուտները, ովքեր զբաղվում են թաղապետի հարցով, այդ թվում քննչական կոմիտեները, այդ թվում իրավապահ մարմինները։ Իսկ երբ որ հարցը կդառնա քաղաքական հարց, դրա արդեն ունի նաև քաղաքական որոշակի գործիքներ, որոնք նաև կկիրառվեն։ Հիմա դուք սենց բորբոքված, վրդովված, ինչ եք ասում։ Դուք այդքան չգիտեք, ասֆալտ էս արին, էն արին, էն արին, առավոտից իրիկուն մենք ենք դրանով զբաղվում։ Մենք ենք դրանով։ Էդ ով է այդ անորակ ասֆալտի, այդ մեկի, մյուսի հարցերը բարձրացնում, էս անում, ով է դրա համար ստեղծել ինստիտուտներ, դուք եք ստեղծել։ Բա կոռուպցիայի դեմ պայքարի համակարգ ով է ստեղծել, սկսած բանից, կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովից, հակակոռուպցիոն դատարանից, շարունակած հակակոռուպցիոն կոմիտեով եւ այլն եւ այսպես շարունակ։ Բա ոնց իրավունք չունեք, հենց դուք իրավունք ունեք, գնացեք պայքարեք, բա ով է ձեռներներդ բռնել։ Դանելյան, հանեմ ձեր հարցը։